Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Եթե կուզես, որ դադարեմ քեզ ծաղրել, դադարիր ծաղրելի լինել, ասել է Հակոբ Պարոնյանը։ Հայաստանում Թավշյա հեղափոխությունից հետո շատ բան է փոխվել եւ ամենակարևորը խոսքի ազատությունն է, որը ամենից շատ բարկացնում է այս պահին խորհրդարանում տեղավորված հանրապետականների դեսպաններին, ովքեր սքողվելով տարբեր կուսակցության շղարշի ներքո իրենց սև գործն են փորձում անել, այն է ցեղ շպրտել գործող իշխանության եւ անձամբ Փաշինյանի վրա, չհասկանալով, որ ամեն անգամ բերանները բացելով էլ ավելի են հեղինակազերկվում։ Անդրադառնալով Նաիրա Զոհրաբյանի անհանգստությանը պետք է նշենք, որ Ծառուկյանը նրան հրապարակավ ասել է «Նարա դուսուս», որը լորվա բարբառով նշանակում է «նարա լալկի» եւ հետեւաբար տարօրինակ է, ինչու Նաիրա Զոհրաբյանը չի դիմել մարդու իրավունքների պաշտպանին։ Գուցե նրան վախեցրել են, գուցե։ Կամ ինչու Նաիրա Զոհրաբյանը չի պաշտպանել Գագիկ Ծառուկյանի շահերն ու առավելևս տեր չի կանգնել Ծառուկյանի վիրավորված արնաքամ եղող ինքնասիրությունը, երբ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը նրան բարձր ամբիոնից ուղիղ խոսք էր ասել։ Կամ հակառակ դեպքում պետք է ընկալենք, որ Ծառուկյանը ընդունել է Սերժ Սարգսյանի ասածը որպես իրականություն եւ ճշմարտություն։ Ինչ որ մեկը թող Նաիրա Զոհրաբյանի ականջին շշնջա, որ իր մասին էլ են գրում եւ եթե ակտիվ դատական պրոցես սկսի, պետք է դատի տա Հայաստանի Հանրապետության 50%-ին։ Այս դեպքում երևի ճիշտը մարտի 1 կազմակերպելն է։ Իրենք մեծածախ առևտրի փորձ ունեն, կհասկանան։ 4-րդ ԵՄ գրում է. Իսկ Գևորգ Պետրոսյանին ով է սարքել շուտ։ Նաիրա Զոհրաբյանը Facebook-ի իր էջում գրել է. Եվ այդ ֆեյք ֆաբրիկային քսի մի տվեք մեր վրա։ Այդ ռեսուրսները, որ ծախսում ենք ինչ-որ ջանի բրջոնիներին սարքելու պալատական շուտեր, դուք դրանով ոտնահարում եք նրա իրավունքը, ես զբաղվելու եմ այդ տղայի հարցով։ Նա ակնհայտ հոգեկան խնդիրներ ունեցող երիտասարդ է եւ դուք նրան սարքում եք պալատական շուտ, եթե դուք եք դա անում։ Իսկ եթե որևէ այլ մարդ է անում, ուրեմն այդ այլ մարդը պետք է ենթարկվի պատասխանատվության։ Մի արեք դա, կարանտինի ուղարկեք ձեր ֆեյք ինդուստրիան եւ եկեք բոլորը զբաղվենք մեր գործով։ 4-րդ իշխանություն։ ԲՀԿ-ական падգամավորի վրթովմունքի պատճառը բացարձական հասկանալի է։ Զոհրաբյանի անհանգստության առարկա դարձած երիտասարդը որևէ քաղաքական խոսք չի արտաբերում, ասում, խոսում, պարում ու падելիցա տալու կոչեր է հնչեցնում։ Եթե տիկին Զոհրաբյանն իր մտահոգությունների մեջ անկեղծ է եւ որպես մարդու իրավունքների խորհրդարանական հանձնաժողովի նախագահ փորձում է պաշտպանել մեկին, ում սոցիալական ցանցերում ծաղրում են, ապա պետք է սկսի սեփական կուսակիցներին պաշտպանելուց։ Արդեն երկար տարիներ է, ինչ Ծառուկյանը եւ Գևորգ Պետրոսյանն արժանանում են սոցիալական ցանցերի օգտատերերի անխնա ծաղրանքին։ Այդ դեպքում ինչու մինչեւ հիմա նա չի ցանկանում պարզել, թե ով է Գևորգ Պետրոսյանից սարքել շուտ, ով է ոտնահարում նրա իրավունքը, ով է ռեսուրսներ դրել նրա վրա։ Չի կարելի մարդու իրավունքները պաշտպանել ըստ հայեցողության եւ սելեկտիվ ընտրություն կատարել։ Ծառուկյանը ու Պետրոսյանը նույնպես ունեն Զոհրաբյանի աջակցության կարիքը։ Եվս մեկ նկատառում. Մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահն իրավունք չունի մեկին կոչել հոգեկան հիվանդ, առանց բժիշկների ու դատարանի համապատասխան որոշման։ Երիտասարդը ճիշտ կանի դիմի դատարան եւ ստիպի Ծառուկյանին Զոհրաբյանի բլթոցների դիմաց վճարել։ Արցախը հեղափոխության ու հակահեղափոխության միջև։ Մենք ասել ենք, որ եթե որոշ ուժեր փորձեն Արցախը դարձնել հակահեղափոխության օջախ, մենք այն կդարձնենք հեղափոխության օջախ։ Այս մասին ապրիլի 6-ի իր Facebook-յան ուղիղ եթերում խոսել է Հայաստանի վարչապետ Փաշինյանը, հիշեցնելով իր նախկինում արտահայտած միտքը եւ դրանով անդրադառնալով Արցախում տեղի ունեցող ընտրական գործընթացին, դրա առաջին փուլի եւ խորհրդարանական հատվածին։ Արցախի ընտրությունը, որ տեղի ունեցավ մարտի 31-ին, թողել է առնվազն երկիմաց տպավորություն։ Մի կողմից ընտրությունն առաջին անգամ իրապես մրցակցային էր եւ ոչ թե Երևանից ներդրված սցենար։ Միաժամանակ առաջին մրցակցային ընտրությանը հատուկ էին նախկին համակարգային մի շարք արատներ, որոնք ընտրության առնչությամբ թողեցին հենց սցենարային տպավորություն։ Միևնույն ժամանակ անկասկած է այն, որ Արցախյան գործընթացում կա քաղաքական պայմանավորվածություն Երևանի ու Ստեփանակերտի միջև
միջև։ Առնվազն այն իմաստով, որ ընտրական գործընթացը չպետք է լիներ Հայաստանում իշխանությունը կորցրած համակարգի Արցախյան վերարտադրություն, եւ որքան էլ օրինակ նախագահի պաշտոնում Արայիկ Հարությունյանի հնարավոր ընտրությունը դիտարկվի նախկին համակարգի շրջանակի մեջ, այդուհանդերձ ակնառու է, որ անմիջական նույնականացումը կլինի քաղաքական իրավիճակի գնահատման մակերեսայնություն։ Ի վերջո առկա բանաձևը հենց Նիկոլ Փաշինյանի խոսքում է, որով նա իհարկե խոստովանում է, որ Արցախում չի եղել հեղափոխություն, սակայն արձանագրում, որ դրա պայմանը եղել է այն, որ չի լինելու նաև հակահեղափոխություն։ Հազիվ թե իրատեսական լինի գնահատականը, որ Փաշինյանին խաբել են հեղափոխությունը կանգնեցրել եւ արել հակահեղափոխություն։ Երևանը ձեռնպահ է մնացել Արցախում ներքին գործընթացներին անմիջական միջամտությունից, եւ այստեղ պատճառը թերևս պարզ է։ Այդ գործընթացում Ստեփանակերտի որոշակի ինքնուրույնությունը Երևանին անհրաժեշտ է լինելու հետո, արդեն կարգավորման գործընթացում առաջ քաշված Արցախի սուբյեկտության թեզն իրացնելու համար։ Իհարկե առաջանում է նաև հարց, թե արդյոք Արայիկ Հարությունյանն է, որ պետք է արդյունավետ աջակցի Երևանի այդ թեզի իրագործմանը, երբ նա ակնհայտորեն ավելի շուտ գործարար է, քան քաղաքական գործիչ, քաղաքական մտածողության եւ քաղաքական, այն էլ աշխարհաքաղաքական մտածողության տեր մարդ։ Բայց այդ իմաստով Երևանի համար առաջնայինը եղել է ձևի առումով միջազգային կասկածի տեղիք թույլ չտալը, առավելևս որ բովանդակային առումով Արցախում արտացոլվել է ուժերի իսկապես առկա հարաբերակցությունը։ Տվյալ պարագայում ուժերի հարաբերակցություն ասելով պետք է նկատի ունենալ ոչ թե զուտ գործիչների վարկանիշն ու քաղաքական մրցունակությունը, այլ այսպես ասած տնտեսաքաղաքական ենթակառուցվածքների առկա իրողությունը, դրա հանդեպ հանրային մոտեցումները, հարաբերակցությունը եւ այլն։ Այդ իմաստով որևէ երկրում որևէ ընտրություն զուտ ինտելեկտուալ մրցություն չէ, այլ իսկապես բազմաթիվ գործոնների համախումբ պայքար, որքան էլ այդ պայքարի ընթացքում կիրառվում են անթույլատրելի մեթոդներ։ Ահա այս տեսանկյունից Արցախում ընտրությունն ի հայտ է բերել թերևս առանցքային բացը, որն էլ իրավիճակը ըստ էության պահել է, այսպես ասած, ոչ հեղափոխության, ոչ հակահեղափոխության միջև առկախված։ Խոսքը Արցախում քաղաքական համակարգի բացակայությունն է, ընդհանրապես մասնավորապես այդ հասկացության շրջանակում ընդդիմադիր լոգիստիկայի առանձնահատուկ կարևորությամբ։ Մեծ հաշվով Մաս Իսմայելյանն իր թիմով փորձել է լրացնել հենց այդ բացը, եւ այդ իմաստով նրան հաջողվել է նախագահի ընտրությանն անել իսկապես էական է, հաղորդել մրցակցություն մի միջավայրի, որտեղ այդպիսի բան չի եղել երբեք։ Ու այդ իմաստով Արցախում տեղի ունեցած առաջին փուլը առանց որևէ մեկի հաղթանակի հենց այդ գործի հաջողությունն է, նաեւ ավելի լայն իմաստով։ Ընտրական գործընթացը անկախ իր արդյունքից Արցախյան քաղաքական կյանքի վերափոխման խորհրդանշական առաջին փուլն է։ Մեծ հաշվով երկրորդ փուլը բոյկոտելու կոչով Մաս Իսմայելյանը կամա թե ակամա ազդարարեց Արցախյան քաղաքական կյանքի վերափոխմանն ուղղված աշխատանքի գործընթացի երկրորդ փուլի մեկնարկը։ Այս մասին գրում է Առաջին EM-ը։ Հիմա այս փոփոխությունը կոնկրետ ավիացիայի ոլորտում տեղի ունեցել ի հեճուկս քաղաքացիական ավիացիայի կոմիտեի, որտեղ այն պահից, երբ որ Տաթևիկ Ռևազյանը նշանակվել է կոմիտեի ղեկավար, առաջին օրից սկսվել է ամենաստոր արշավը, լրատվական արշավը, այդ կնոջ նկատմամբ ամենաստոր, որոնք 90 եւ ավելի տոկոսով կազմակերպված են եղել ներսի պաշտոնյաների կողմից, ընդ որում ամբողջ քաղաքացիական ավիացիայի ավանդական ի հեճուկս այդ ավանդական գիլդիայա տեղի ունեցել այս փոփոխությունները։ Ամենաստոր բաներն էին գրում ինձ Տաթևիկ Ռևազյանի մասին, որ այ գնում խայտարակում է մեր երկիրը, գնում է Ryanair-ի պահակի հետ հանդիպում է, գալիս ձեզ սխալ ներկայացնում է, թե ինքը որևէ պաշտոնյայի հետ է հանդիպե, մարդիկ ծիծաղում են մեր վրա, էս են անում, են անում։ Ազգային անվտանգության հարց ներկայացնող հարցերը չեն զեկուցել կոմիտեի ղեկավարին։ Սա պարզ օրինակ է, թե ինչպես պետական մենք փոփոխությունները տեղի են ունենում,
իհեճուկս պետական կառավարման համակարգի։ Եվ թող Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները իմանան, որ այս փոփոխությունները կոնկրետ ավիացիայի ոլորտում տեղի են ունեցել իհեճուկս այդ ոլորտի պաշտոնական շրջանակների եւ նրանց շրջապատող մասնագիտական շրջանակների, ինչով կարեցել են խանգարել են, ինչով կարեցել են վարկաբեկել են,